Այսօր կատարվող միջոցառումներն իհարկե համապատասխանում են այն նորմերին եւ խորհուրդներին, որ տալիս է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Բնական է, որ ժամանակ առ ժամանակ մոտեցումները փոխվում են։ Բնական է, որ անգամ այդ խորհուրդներն են փոխվում, քանի որ ամբողջ աշխարհը դեռևս ուսումնասիրությունների եւ սովորելու էտապում է։ Կարելի էր արդյոք ավելի շուտ ինչ-որ գործողություններ սկսել։ Կողքից գնահատականներ տալն իհարկե շատ հեշտ է, բայց պետք է հստակ հասկանալ, որ կարանտինային բոլոր գործողություններն իհարկե հսկայական վնաս են բերում տնտեսությանը։ Հիմա մի կողմից շատերը բողոքում են արդեն գոյություն ունեցող սահմանափակումներից, մյուս կողմից ասում, որ սահմանափակումներն ուշացած են։ Գալայի հետ զրույցում անդրադառնալով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից իրականացվող քայլերին, ուղված համավարակի կանխարգելմանը հայտարարեց ուռուցքաբան գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու Վահե Տերմինասյանը։ Դիտարկմանը, թե կորոնավիրուսը Հայաստանում ունի տարածում, օրական հաստատված դեպքերի թիվն ավելանում է, համավարակային իրավիճակը երբ կդառնա անվերահսկելի, Տերմինասյանն արձագանքեց. «Վերահսկողությունից դուրս գալը մի բան է, անկառավարելի դառնալը մեկ այլ բան»։ Կարծում եմ, քանի դեռ մեր առողջապահական համակարգի ռեսուրսները հերիքում են բոլոր հիվանդներին համապատասխան պատշաճ օգնություն ցուցաբերելուն, վիճակը գտնվում է վերահսկման տակ։ Այն պահին, երբ մենք չենք ունենա ազատ մահճակալ, բժիշկ, բուժքույր կամ համապատասխան դեղամիջոց, որով կկարողանանք ապահովել հիվանդին, այդ պահին կարելի է ասել, որ վիճակն անկառավարելի է եւ առողջապահական համակարգը փլուզված է։ Այս պահին մենք դեռևս բավական ռեզերվ ունենք եւ դեռ բավական քանակով հիվանդների ավելացման դեպքում մեր համակարգը կաշխատի լարված, բայց արդյունավետ, եթե համապատասխան միջոցառումները շարունակվեն, եթե բնակչությունը հարցին մոտենա գիտակցական բարձր մակարդակով։ Եթե տնտեսական շահը չստիպի փոխել մոտեցումները, ապա իմ կարծիքով մենք կկարողանանք խուսափել անցանկալի սցենարից։ Այսինքն չենք ունենա օրինակ մահվան դեպքեր, որոնցից հնարավոր կլիներ խուսափել, եթե հնարավոր լիներ այս կամ այն հիվանդին ցուցաբերել պատշաճ օգնություն կամ ապահովել օրինակ արհեստական շնչառության սարքով։ Գալայի հարցին, թե Հայաստանի առողջապահական համակարգը սկսած անհրաժեշտ բուժ սարքավորումներից եւ բժշկական կադրերից պատրաստ է դիմակայելու համաշխարհային պանդեմիային, որոնք են Հայաստանի առողջապահական համակարգի այս պահի դրությամբ առաջնային եւ կարեւոր խնդիրները, ուռուցքաբան գինեկոլոգը պատասխանեց. «Ամենակարևոր խնդիրն իհարկե հիվանդների քանակն է։ Մեզանից շատ շատերը հիվանդանալու են։ Եթե դա տեղի ունենա միաժամանակ կամ շատ կարճ ժամանակահատվածում, իհարկե չենք դիմանա եւ կունենանք այն, ինչ եղավ Իտալիայում։ Եթե հնարավորինս ձգենք այդ ժամանակը եւ հիվանդանանք, կարելի է ասել փուլ առ փուլ կամ խումբ-խումբ, ապա մեր ունեցած ռեզերվներով կդիմանանք», եզրափակեց Վահե Տերմինասյանը։ Վահե Տերմինասյանն ընդգծում է, որ յուրաքանչյուր մարդ պիտի պատկերացնի, որ հաջորդ մահացողը կարող է իր ծնողը կամ տատիկն ու պապիկը լինել։ Նյութի աղբյուր, Gala TV AM։Երեք երթուղային տաքսիների վարորդները բողոքի ակցիաներ էին իրականացնում։ Վերջիններս նշում էին, որ կառավարության մշակած օժանդակության ծրագրերից ոչ մեկը չի տարածվում իրենց վրա։ Երբ Վայնց կվերականգնվի հասարակական տրանսպորտի աշխատանքը, չէ՞ որ երթուղայինների չաշխատելը վնասում է ոչ միայն վարորդներին, այլև քաղաքացիներին, ովքեր աշխատանքի գնալու համար ստիպված են տաքսիներից օգտվել։ Պարոն Սիմոնյան, ինչ ասում եք։ Երթուղային տաքսիների եւ հանրային տրանսպորտի վերականգնման հետ կապված Ազգային ժողովում պարետի կողմից ներկայացված նաև մի շարք հարցեր եղան այդ կապակցությամբ և ներկայացվեց հստակ արձագանք և պատասխան։ Իրականում հանրային տրանսպորտը, մետրոպոլիտենը, դրանք ամենառիսկային փոխադրամիջոցներն են համարվում և այս պարագայում վերջիններիս թույլատրումը նախաձեռնված միջոցառումների շրջանակում
da karachasni lratsutsich risker yev կնպաստի կոժանդակի համավարակի տարածմանը։ Այդ իսկ պատճառով ներկայումս որոշում է կայացվել, որ վերջիններից գործնեությունը դադարեցված է և տրանսպորտային միջոցները այո միայն տաքսիների միջոցով է թույլատրվում և երթևեկելը։ Միևնույն ժամանակ պետք է հաշվի առնել, որ արգելված են գործնեության մի շարք տեսակներ, այսինքն դա պայմանավորված է տեղաշարժը, եթե չկա տեղաշարժ, նաև պայմանավորված է արգելված է հանրային տրանսպորտի օգտագործումը։ Տեղաշարժի սահմանափակումը ուղված է մի միայն համավարակի կանխարգելմանը։ Այդ իսկ պատճառով, եթե թույլատրվում է, եթե մարդիկ, հասարակ քաղաքացիները, որոնք այս պահի դրությամբ չեն աշխատում, այսինքն նաև չեն գտնում այդ ռիսկի մեջ, որ կոժանդակեն համավարակի տարածմանը և ունեն թույլատվություն տեղաշարժ իրականացնելու պարենային խանութներ գնալու կամ դեղատուն, իսկ այն գործատուները, որոնք իսկ կարող են իրականացնել տնտեսական գործնեություն, նաև ունեն որոշակի պարտավորություն ապահովել վերջինների տեղաշարժը, այսինքն կոմպլեքս միջոցառումներն են, եթե գործնեության տեսակը, որը թույլատրված է այս պահի դրությամբ, եւ նույն տնտեսվարողները նույնպես գիտակցում են եւ փորձում են ապահովել վերջինների տեղաշարժը։ Հիմա անհրաժեշտությունից ելնելով, եթե կան իրավիճակներ եւ կան մարդիկ, որոնք երթևեկում են, օգտագործում են տաքսիներ, այդ իսկ պատճառով տաքսիների ծառայությունը, այսինքն գործնեությունը արգելված չի և նվազագույն ձևաչափով թույլատրված է ապահովել վերջինների տեղաշարժը։ Աջակցության գործիքների վերաբերյալ սոցիալական եթե մենք խոսում ենք հենց տնտեսական գործիքներից, ապա եթե նկատել եք, տնտեսական գործիքները հիմնականում ուղղված են այն ոլորտներին և կազմակերպություններին, որոնք տեսանելի են կառավարության համար։ Այսինքն, եթե մենք իսկապես տեսնում ենք, որ այդտեղ զբաղվածություն կա և այդտեղ հոսքեր, դրամական հոսքեր կան, բայց դա պետք է լինի տեսանելի, ապա աջակցությունը քննարկվում է և հնարավորինս հասանելի է դարձվում այն տնտեսվարող սուբյեկտներին։ Սա հարցը նրա մեջ է, մենք որպես հանրություն պետք է հասկանանք, որ շատ լավ ենթադրում ենք, որ որոշակի բոլորին ուզում ենք օգնենք, բայց եթե մենք չենք տեսնում, որ այդ անձը եղել է տնտեսվարող սուբյեկտ, ապա իրան օգնելը շատ բարդ է լինելու։ Այո, մենք կարող ենք ասել, որ եկեք բոլորին ուղղակի բաժանենք, բայց օրինակ ինձ այդ աջակցությունը պետք չի, պետք է նա ինչքան հնարավոր է թիրախային լինի։ Եթե մեզ առաջարկեն մեխանիզմ, որով դա տեսանելի կլինի և աջակցությունը կլինի հասցեական այն անձանց, ովքեր իսկապես աշխատել են և իսկապես հիմա ունեն խնդիր, ապա դա հնարավոր է քննարկել։ Այլապես, եթե դա հնարավոր չի իդենտիֆիկացնել, ապա պետք է լուրջ մենք որպես հանրություն մեզ հարց տանք, ու մենք ուզում օգնենք, ինչքան ենք մենք ուզում օգնենք, և այդ մեխանիզմները հստակ պետք է քննարկվեն կրկին։ Եթե մեխանիզմը կա այդ մարդկանց իդենտիֆիկացնելու, խնդրեմ եկեք քննարկենք, եթե չկա մեխանիզմը այդ մարդկանց իդենտիֆիկացնելու, պետք է արդեն ավելի շատ խոսանք սոցիալական աջակցության փաթեթների մասին։ Պարոն Սիմոնյան, հաջորդ հարցի ենթադրում ձեզ ուղղված, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն առաջարկել է նվազեցնել կամ զուրահացնել ԵԱՏՄ-ում սահմանված որոշ մակսատուրքեր։ Այս առաջարկի կյանքի կոչումը ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ Հայաստանի տնտեսության վրա։ Առաջարկը եղել է 3 տեղի ունեցել ԵԱՏՄ անդամ երկրների ղեկավարների հանդիպումը օնլայն եղանակով և բոլոր երկրների ղեկավարների կողմից ներկայացվել է իրականացվող միջոցառումները, թե կոնկրետ երկրում, թե ԵԱՏՄ շրջանակում։ Ես ինչպես նաև նշեցի, արդեն իսկ մենք աշխատում ենք գործարարների հետ, բիզնես համայնքի հետ, ինչպես նաև կատարում ենք որոշակի վերլուծական աշխատանքներ ի հայտ բերելու, առանձնացնելու այն տնտեսական և սոցիալական նշանակություն ունեցող ապրանքատեսակները, որոնք առաջին հերթին անհրաժեշտ են Հայաստանի Հանրապետությանը, և երկրորդ արդեն իսկ կդիտարկվեն ԵԱՏՄ շրջանակում, այսինքն համադրելով մյուս երկրների կարիքները և իհարկե կարծիքները,
կարծում եմ այդ մոտեցումը զգալի նշանակություն կունենա կորոնավիրուսի դեմ պայքարում այս պահին, ինչպես նաև դրանից հետո տնտեսական մեխանիզմներ կիրառելու և տնտեսությանը լրացուցիչ խթան հաղորդելու համար։ Այդ կապակցությամբ կարող եմ նշել, որ ԵԱՏՄ-ի շրջանակում նույնպես ակտիվ են աշխատանքները և գրեթե երկօրյա պարբերականությամբ տեղի են ունենում օնլայն քննարկումներ, խորհրդակցություններ և կարծում եմ մյուս շաբաթվա ընթացքում մենք արդեն իսկ ունենանք նոր որոշում, որով առնվազն կներկայացվի այն ապրանքատեսակների ցանկը, որոնք կամ կզրոյացվեն, կամ ավելի կունենան ցածր մաքսատուրքեր, որոնք եվս մեկ անգամ կնշեմ, ունեն սոցիալական և տնտեսական նշանակություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հաջորդ հարցը ամեկ պլյուսից է և հարցը կրկին հարկադիր պարապորթի մատնված վարորդների վերաբերյալ է, սակայն լրագրողը կոնկրետ սոցիալական աջակցության ծրագրերի վերաբերյալ է հարցնում, թե ինչպես կարող են նրանք ներգրավել, կարծում եմ հարցը փոխանցենք մեր գործընկերներին սոցապ նախարարությունից կամ առաջարկում եմ հարցը հենց իրենց ուղղել, քանի որ ծրագրերը պարբերաբար թարմացվում և ուսումնասիրվում են այն խոցելի խմբերը, որոնք գործիքների կարիք ունեն։